Այսօր դուք այն քաղաքացիներից եք, որը եկել է այստեղ իմփիչմենտի գործընթացին, այսպես ասած, մասնակից լինելու համար։ Ինչ կարծիք ունեք, ինչ ակնկալիքներ ունեք եւ ինչի համար եք այսօր հենց այստեղ։ Ակնկալիքներ միշտ կան, պետք է հույսով ապրենք, եթե այդ հույսն էլ կորցնենք, ուրեմն լրիվ Հայաստանը կկորցնենք։ Մենք այսօր եկել ենք այն ակնկալիքով, որ միգուցե իրանց գաղափարին ուղեղին կհասնի, որ սխալ քայլեր են անում, սխալ ճանապարհով են գնում։ Բայց ինչ եք կարծում, իմփիչմենտի գործընթացը հնարավոր կլինի։ Դա գործընթացը քաղաքական գործունեություն է, ճիշտ է, ես էլ եմ կարծում, որ ճիշտ է իմփիչմենտը։ Փողոցը մնում է փողոց, առանց փողոցի չի լինում, բայց ճիշտ է իմփիչմենտը։ Կգա մի օր կհասկանան բոլորը, կեթան իմփիչմենտի, բոլոր հզոր երկրներում էլ իմփիչմենտ տեղ է անում, ինչ այլ է, որ մեր մոտ չլինի։ Բայց ինչ եք կարծում, հաջողություն գրանցելու շանսերը Երբեք չենք կորցնում հույսը։ Հույսը երբեք չենք կորցնում։ Իսկ ավելացնելու ինչ որ բան ունեք։ Ավելացնելու ինչ ասեմ, մենք պետք է անվտանգությունը ավելացնենք, բանակը հզորացնենք, բայց կրճատում ենք։ Ես 26 թվի բյուջեի մեջ նորից 30%-ա, 20%-ա կրճատում են տալիս ռազմականին, փոխանակ ավելացնենք, էլ ինչ ասենք։